հոդվածը, որը մենք խախտում ենք, ինչու՞ չեք վերում հոդվածը։ Հան հոդվածը, որի կարողանան հասկանալ։ Մարդը լավ չի զգում իրեն, ինչու՞ փոխվում ենք, չեք տալու։ Եղել լավ չի զգում իրեն։ Բաքի դու ես։ Որը բաղուն այդ իմաստը չի ուտում։ Բաքի, բաքի։ Մարդը արդեն բաշխում է։ Ես նա ես բարձր տեսնել հարազատ է մայր ու ժորսունյա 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 ես բարձր տեսնել հարազատ է մայր ու ժոր